İzmirliyan bժշկական կենտրոնն է, բազմապրոֆիլ հիվանդանոցը հագեցած է ժամանակակից բժշկական սարքերով, հմուտ փորձառու մասնագետներով։ Բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Չարչյանի տեղեկացմամբ, այս օրերին հիվանդանոցում ապաքինվում են առաջնագծում բազմաբեկորային վիրավորում ստացած ժամկետային և պայմանագրային զինծառայողներ։ Նրանց թվում է զինվաճուժերի հոգևոր սպասավոր Հրայր Սարգսակ Լալայանը։ Հրայր Սարգսակը 2009 թվականից զինվաճուժերում հոգևոր սպասավորության է անցել Գորիսի զորամասում։ Պաշտպանության բանակի առաջին բանակային կորպուսի ավագ գնդերեցը պատերազմի առաջին իսկ օրից զինվորների հետ եղել է առաջնագծի տարբեր հատվածներում։ Հոկտեմբերի 2-ին հակառակորդի հրթիռակոծության պահին ռազմիկների կողքին էր։ Մարմնի 3 հատվածում բեկորային վիրավորում է ստացել։ Արմեն Չարչյանի խոսքով Հրայր Սարգսակը հրաշքով է փրկվել։ Վիճակը մի փոքրիկ հանդարտվելուց հետո մենք կգնանք երկու վիրահատության, կհեռացնենք այդ երկու բեկորները, արկի կտորները, մեկը Տիակային շրջանից, Եվանութային փոսի շրջանից, և երկրորդը Ծնկահոդի շրջանից։ Ամենակարևորը, որ Սարգսակի ոգին շատ կուռ էր, ամուր էր, ամենակարևորը, որ տրամադրությունը խիստ բարձր էր, չնայած վիրավորումներին։ Դեպքի մանրամասները Հրայր Սարգսակն առանց ուզմունքի չի կարողանում մտաբերել։ Առաջին բուժօգնությունը ցուցաբերել են հենց Մարտի դաշտում, այնուհետև մյուս վիրավորների հետ տեղափոխել են Սիսիանի հոսպիտալ, իսկ վիրահատական բուժման համար արդեն Երևան, Իզմիրլյան բժշկական կենտրոն։ Բժիշկ Չարչյանն ասում է, Իզմիրլյան բժշկական կենտրոնն ընդունում է վիրավորներին։ Պատերազմի սկսվելուց հաշված ժամեր անց բժշկական կենտրոնի իր գործընկերների 3 խումբ է մեկնել ռազմաճակատ։ Գորիսում, Վարդենիսում և Ստեփանակերտում ամբողջովին ապահոված վիրաբուժական նյութերով, պարագաներով, կարանյութերով, գործիքներով, սարքավորումներով բժիշկներն անմիջապես անցել են իրենց առաքելությանը։ Ես ինքս լինելով Արցախյան մեծ 92-94 թվականի գրամարտի մասնակից շատ լավ հասկանում էի, թե ինչ ռեսուրսներ կան և ինչքան կարող է մի խումբը տեղում աշխատել առանց հյուծման, առանց էմոցիոնալ այրման։ Եվ այս շաբաթ և կիրակի օրերին մենք փոխարինեցինք այդ խմբերը։ Վարդենիս մեկնեց 7 հոգեանոց խումբ, իսկ Գորիս ևս 11 հոգեանոց խումբ, ասեմ, որ նաև կան մեր հիվանդանոցի կողմից կամավորներ, որ նույնպես մեկնել են և աշխատում են տեղում։ Փաստորեն մեր բուժանձնակազմի կեսից ավելին արդեն ունի առաջակցում աշխատելու փորձ։ Հրայր Սարգսակը ասում է, այս օրերին Մարտի դաշտում հոգևորը և հավատքը բացարձակ արժեքներ են, աղոթքն էլ անպակաս է զինվորի շուրթերից։ Ով ընտեղ եղել ա, ինքը մինչև հիմա կարվում ա, մինչև հիմա կա, թեկուզ վիրավոր, բոլորն էլ զգացել են Աստծո ներկայությունը, ով որ ողջ ա, ինքը գիտի, որ ողջ ա մնացել, որպեսի զոտա Աստծո փառքը փառավորվի, թե չէ նեն ինչ-որ ընդեղ կատարվում ա, չեմ ամլուրերն են, նայմ ասում են, հաղթելու ենք, հաղթելու ենք, ենք արդեն հաղթել ենք։ Մարի Խաչատրյան, Հարություն Տոլանյան, եկեղեցական կյանք։